Ստեփան Զորյանի տուն-թանգարանում տեղի ունեցավ միջոցառում նվիրված բանաստեղծ արձակագիր Ռաֆայել Մարգարյանի ծննդյան 65-ամյակին։ Հոբելյարի գործերի ասմունքով սկսվեց ցերեկույթը, որից հետո շնորհավորանքի խոսք ասաց Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի նախագահ Մանվել Միկոյանը։ Միկոյանը կարևորեց արձակագրի ուրույն ձեռագիրն ու մտածողությունը։ Շատերը կվկայ են, որ նա կարողացել է առանձնանալ գրամորների հսկա բազմությունից և որպես իսկական բանաստեղծ, որպես իսկական գրող, ճշմարիտ գրող ներկայանան թերցողներին։ Դա այն վկայում նրա ստեղծագործություններով, ինքնատիպ ու թարմ պատկերները, յուրահատուկ լեզվամտածողությունը, անսպասելի լուծումները, մանավանդ բանաստեղծությունների վերջաբանները շատ դիպուկ էր։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր-Վահան Քահանա Ազարյանն էլ օրհնանքի ու բարամաղթանքի խոսքով հանդես եկավ, ով հատկապես անդրադարձավ նաև մածնահաբեր գրքի պատմվածքներին։ Մարգարյանին ջերմ բարամաղթանքներ հղեցին ինչպես գրչակից ընկերները, այնպես էլ ընթերցողները։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից հոբելյարին շնորհավորագիր հանձնեց մարզպետարանի մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը։ Ողջունում ստեղծագործական նորանոր հաջողություններ ի փառս Լոռու գրական տարեգրության ու հայոց գրականության բեղմնավոր մտքի Արթուր Նալվանդյան Լոռու մասնակից։ Ցերեկույթին ցուցադրվեց նաև Ֆորտունա մարզային հեռուստաընկերության Լոռու արվեստագետներ ֆիլմաշարի «Գրի մշակը» ֆիլմը նվիրված Մարգարյանին։ Ցերեկույթի ավարտին էլ բեմ բարձրացան ավակ Ռաֆայել Մարգարյանը, իշ թորան կրծեր Ռաֆայել Մարգարյանի հետ, վերջինիս կիթառի նվագակությամբ հովելյարը կարդաց իր նոր բանաստեղծություններից, ապա շնորհակալություն հայտնեց միջոցառման կազմակերպիչներին և իր գրիչը գնահատողներին։